Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարարի պաշտոնակատար Աթոմ Ջանջուղազյան, խնդրեմ պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է լուծել այն խնդիրները, որոնք ծագել են կառուցապատող տնտեսավարողների մոտ կապված հարկման անշարժ գույքի հարկման համակարգը կադաստրային շուկայականին մոտարկված արժեքների կիրառման հետ եւ այդ խնդիրները երկու բնույթի են ըստ էության առաջինը դա գործարքի գնի չափի որոշմանն է վերաբերում եւ երկրորդը գործարքի պահի ճանաչմանը ըստ էության առաջին դեպքում քանի որ կիրառվում է անշարժ գույքի հարկման նպատակով կադաստրային շուկայականին մոտարկված արժեքը ըստ գնահատականի այն իր մեջ արդեն իսկ պարունակում է ավելացված արժեքի հարկը, հետևաբար ավելացված արժեքի հարկի եւ շահութարկի բազայի ձևավորման տեսակետից կստացվի, որ երկու անգամ է հաշվարկվում այս մեծությունը եւ դրանով պայմանավորված առաջարկությունը այն է կարգավորման փոփոխության, որ կիրառվի կադաստրային մոտարկված արժեքի 80%-ը հարկման բազայի հաշվարկման նպատակով, իսկ երկրորդ դեպքում առաջարկվում է հաշվի առնելով, որ շատ հաճախ գույքը անշարժ օտարվում է ոչ թե պատրաստ լինելու ժամանակ, այլ գնման իրավունքի օտարման պես սկսվում գույքի օտարման գործընթացը, թեև ճանաչվում է որպես իրացում արդեն փաստացի գործարքը սեփականության իրավունքը փոխանցելու պահին, դրանով պայմանավորված առաջարկում է, որպեսզի պահը գործարքի կատարման ճանաչվի գնման իրավունքի գրանցման օրը եւ դրանով պայմանավորված նաեւ այդ ժամանակահատվածում գնահատվի կադաստրային մոտարկված արժեքը, որը հետագայում մեր պետեկամտների կոմիտեին հնարավորություն կտա ներկայացված հաշվետվությունները համադրել տվյալների այն բազայի հետ, որը կադաստրում առկա կլինի եւ դրանով պայմանավորված նաեւ որոշել, թե որքանով է ներկայացված հաշվետվությունը համապատասխանում սահմանված կարգավորումներին։ Տրամաբանությունը սա է, նախագիծը քննարկված է և ըստ էության համաձայնված է բոլոր շահագրգիռ կողմերի հետ, առաջարկվում է նաև այն ճանաչել հրատապ, հաշվի առնելով, որ դա ազդելու է որոշումների վրա նույն կառուցապատողների, որտեղ երկրորդ մասը հատկապես խնդրի շատ էական է, որպեսզի լրացուցիչ անորոշություններ չառաջացնի կառուցապատողների մոտ իրենց հաշվարկները կատարելիս։ Խնդրում եմ հավանություն տալ շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ճիշտ եմ հասկանում, որ այստեղ մենք այս որոշմամբ աջակցում ենք անշարժ գույքի առաջնային շուկայում գործարքների, այսպես ասած, ավելի գրավչությանը, այսինքն այստեղ հարկային բազան որոշակի նվազեցնում ենք, դա գնի վրա էլ ազդեցություն ունենում, հա, անշարժ գույքի։ Պարոն վարչապետ, եթե սա տեղի չունենար, ինքը կարող էր ազդեցություն ունենալ հակառակ ուղղությամբ, ասեմ ինչու, որովհետև գնման իրավունքով որպես կանոն դեռևս չկառուցված նոր մեկնարկած կառուցապատման շրջանակում կատարվում են գործարքներ եւ այլ հավասար պայմաններում, ենթադրենք 2-3 տարի ա տևում կառուցապատման գործընթացը, արդեն հարկային հաշվետվություն ներկայացնելիս պետք է 2-3 տարի հետո կոնկրետ իրացման համար որոշակի գին գնահատվեր, ինչը այդ ժամանակահատվածում կարող էր որոշակի անորոշություններով պայմանավորված փոփոխությունների հանգեցնել շուկայի, հետևաբար ստիպված էր լինելու կառուցապատողը այդ անորոշությունը մտցնել գնի մեջ, որտեղ չէր կարողանալու գնահատել, թե հետո իրան ինչ պարտավորություն է առաջադրվելու։ Ու դրանով պայմանավորված այս առաջարկվող կարգավորմամբ գնման իրավունքի գրանցման պահին ճանաչվում է այդ գործարքը որպես տեղի ունեցած գործարք, կադաստրի կոմիտեն այդ ժամանակ արդեն ունենալով նախագիծը, ինչին համապատասխան, որ պետքա կառուցապատվի բնակարանը, գնահատումը մոտարկված շուկային կադաստրային արժեքը, եւ դա դառնում է հարկման բազայի համար կիրառվող գործարքի գնի մեծություն։ Սա ենթադրում է, որ կարող է առաջացնել որոշակյություն շուկայում, իսկ ոչ թե ենթադրում, այլ հաստատապես առաջացնում է որոշակյություն, եւ դրանով պայմանավորված հնարություն է տալիս կառուցապատողներին իրենց հոսքերը ավելի լավ պլանավորել։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ, Թոմաս։ Շնորհակալություն,
Այս հարցի վերաբերյալ բազմաթիվ քննարկումներ են տեղի ունեցել, պարոն վարչապետ, եւ հիմնական հարցը կայանում էր նրանով, որ երբ որ մենք բազային արժեքները սահմանեցինք, նախկինում կառուցապատողները ունեին արդեն օտարված գնման իրավունքներ եւ բազային արժեքների սահմանելուց հետո, երբ որ 21 թվականին օրենքը մտավ ուժի մեջ, դուրս եկավ մի իրավիճակ, երբ որ այդ օտարումները եւ հիմիկվա սահմանված արժեքները իրարից տարբերություններ ունեին։ Եվ հիմնական խնդիրը սա էր, եւ նաեւ հաջորդ խնդիրը կայանում էր նրանով, որ 3 տարի հետո, երբ որ մենք նորից պետքա վերանայենք բազային արժեքները, եւ այն ժամանակ կրկին տեղի ունենար գների փոփոխություն, եւ հիմա կառուցապատման կամ գնման իրավունքով օտարված միավորները չհամարվեին արդեն այդ գործողության պահ, այն ժամանակ արդեն նորից պետքա գների վերանայում տեղի ունենար, եւ այս կարգավորումները միտված են շուկան ավելի կանոնակարգելու եւ հետագան ավելի կանխատեսելի դարձնելու։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարցը դրվում համեցեք, պարոն Ավանս։ Պարոն վարչապետ, հարցը շատ կարևոր է նաև հարկային վարչարության տեսանկյունից։ Այս խնդիրը առաջացել է 21 թվականից գործող անշարժգույքի վերագնահատումների արդյունքում, եւ հարցը բարձրացվել է նաև կառուցապատող ընկերությունների կոմից։ Բազմաթիվ քննարկումներ են եղել Էկոնոմիկայի նախարարությունում, Պետական Եկամուտների կոմիտեում, Ֆինանսների նախարարության գործընկերների հետ, եւ այս կարգավորումները հստակեցում են բերում կառուցապատող ընկերության մոտ հաշվապահական հաշվառման տեսանկյունից եւ հետագայում նույն արժեքներից հարկային պարտավորություններ հաշվարկելու եւ վճարելու, այդ թվում մեր համար վարչարության իրականացման տեսանկյունից, քանի որ, ինչպես գիտեք, բազմաթիվ դեպքեր կան, երբ անշարժգույքի շուկայում թերահայտարարվում են իրացման արժեքները եւ պակաս են հաշվարկում հարկային պարտավորությունները, եւ մենք այդ մասով շատ մեծ ռեսուրսներ են գործադրում, ու ոչ բոլոր դեպքերում է, որ հաջողություններ են ունենում։ Այնպես որ նախագծի կարգավորումները շատ հստակ իրենց դրական արտացոլումն են ունենալու նաեւ վարչարության պրոցեսում։ Շնորհակալություն։ Նույն իհարկե հանրության մեծ մասը այդպես էլ գլխի չի ընկնի, թե ինչի մասին է խոսքը, մի քիչ բարդ եք բացատրում, բայց հասկացանք, որ շատ կարևոր նախագիծ։ Համեցեք, պարոն Գրիգոր, եթե կարող եք ավելի պարզ։ Փորձեմ, դժվար ստացվի, բայց մի փորձել ես անեմ։ Իրականության մեջ ավելի լուրջ բանի, ավելի ընդարձակ ու համապարփակ խնդիր ենք լուծում։ Ինստիտուտը, որ գնորդը կառուցապատողից բնակարանը գնում է դեռևս նախագծի փուլում, կարևորագույն ինստիտուտ է։ Այն պարագրաֆ ներփողա տալիս, որ կառուցապատողը տունը կառուցի եւ արդյունքում ինքը տունը ստանա, բայց մի X ժամանակ այդ տունը գոյություն չունի ուղղակի, բայց ինքը ստացվում է, որ տունը գնել է արդեն։ Այո, եւ այդ ընթացքում, պարոն վարչապետ, մենք մաքսիմալ պետքա պաշտպանենք իհարկե գնորդի շահերը, ինչ որ կարծում եմ բավարար պաշտպանված է, հատուկ հաշվի ինստիտուտ ունենք եւ այլը եւ այլը։ Եվ հարկային ռեժիմները այնպիսին պետք է լինեն, որ այդ ինստիտուտը զարգանա, ինչու, որովհետեւ հակառակ դա հնարավորություն է տալիս կառուցապատողին ոչ թե վարկային միջոցներ ներգրավել, կառուցապատել, հետո վաճառել, ինչը հավելյալ ծախս է իր համար, ինչը նշանակում է եւ հավելյալ գինա անշարժ գույքի ըստեղության այդ ինստիտուտի կոմպոնենտ առ կոմպոնենտ մենք կատարելա գործը։ Ինչպես այս պարագայում, այս պարագան այդ գործընթացի այդ հատվածի հարկային ճշգրտումներն է ուղղակի, որովհետև երբ որ մենք գույքը հարկի կապակցությամբ միջև կառուցել է իր վճարելիք հարկերի բազայի վրա է ազդում, հա՞։ Եթե դիտակ նոր, ես փորձեմ եւս մեկ փորձել անել, էլի այն պահին, երբ որ այդ գնման իրավունքի գործարքը կնքվում է, այդ ժամանակ կադաստրի կոմիտեն գնահատում է այլ հավասար պայմաններում, եթե հենց այդ պահին կառուցված լիներ այդ շենքը, դրա բնակարանի մոտարկված շուկային կադաստրային արժեքը ինչքան կլիներ, եւ դա է հիմք հանդիսանում հարկման բազայի հաշվարկման համար, ու դրա 80%-ն է օգտագործվում որպես հարկման բազա։ Սա բերում է նրան, որ որոշակի է լինում հանրության տեսակետից փորձենք մանրամասնել կառուցապատողի համար իր ծրագիրը, թե ինքը ինչպես պետք է առաջ գնա, հանրության համար էլ դա բերում է գնի ոչ անտրամաբանական աճի կանխման, այսինքն հակառակ դեպքում կառուցապատողը ստիպված պիտի լիներ մեր վարկագիծը կանխատեսել չկարողանալով, չիմանալով, թե 3 տարի հետո կադաստրային արժեքը որ գնահատի, ոնց կգնահատի, ստիպված լիներ այդ գինը դնել որպես ռիսկի չափ գնի մեջ, ու դրանով արդեն գինը բարձրացներ։ Հանրությունը կունենա ավելի համապատասխան մատչելի, կառուցապատողը կառավարելի եւ կանխատեսելի հոսքեր։ Պարոն Ջանջուազյան, ես փորձեմ հիմա ավելի պարզացնեմ, եթե
Եթե եթե ինչ որ բան սխալ կասեմ, խնդրում եմ ինձ կուղեք։ Ինչ էր տեղի ունենում նախկինում։ Նախկինում, երբ որ դեռևս չկառուցված բնակարանի գնման գործարքեր տեղի ունենում, ոչ թե նախկինում, այս վերջին օրենսդրությունը փոփոխությունից հետո, գույքահարկի փոփոխությունից հետո։ Այդ պահին կառուցապատողը չէր կարող կանխատեսել, թե երբ որ ֆիզիկապես այդ շենքը պատրաստ կլինի, այդ ժամանակ ինչքան գույքահարկ կգոյանա այդ գույքի վրա։ Հիմա մենք նրան հնարավորություն ենք տալիս ֆիքսել այդ մոտավոր այդ բնակարանի այսօրվա գինը եւ հետագա հաշվարկների հիմքում դնել այդ գինը, ճիշտ եմ հասկանում։ Եթե թույլ տաք, մի փոքր տեղ ուղակի նրբություն կա, ոչ թե գույքահարկի, այլ իր ամոթ առաջացող հարկային պարտավորության, ավելացված արժեքի հարկի, շահութարկի կառուցապատողը, որը հետևանքա գույքահարկի բազայի համար հաշվարկվող կադաստրային շուկայականին մոտարկված արժեքի, այսինքն ինքը ըստ էության իր հարկային պարտավորության մասին էր ստիպված լինելու անորոշությունը հաշվի առնել, բայց դա հետևանքեր ունենալու նաև իր կողմից իրացվող բնակարանի գնիմ դրսևորմամբ։ Եվ երկրորդ մասը, որ ոչ թե մոտարկված արժեքն ա վերցվում որպես գործարքի գին, այլ դրա 80%-ը, հաշվի առնելով, որ մի անգամ արդեն այդ շուկայականի մեջ այդ ավելացված արժեքի հարկը հաշվառված է ըստ էության։ Շնորհակալություն։ Պարոն Քերոքյան, դուք էլ փորձեք։ Չէ՞, լավ, շատ լավ։ Հա, շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ